Алло? Մերիկ, մենք հարսանյա ծրահում ենք։ Հիանալիս կեստեմ տեսել, արդեն պատկերացնում եմ քեզ այս կեստով։ Ես էլ եմ նույն գործով զբաղված ու արդեն ընտրել եմ, այնքան շքեղ է։ Սրանից լավը հաստատ չես գտնի, ամբողջությամբ քո ճաշակով է։ Բայց այս սրահը շատ հարմար է, ամեն ինչ կա, կոշիկ, մոմեր, տարոսիկներ։ Քեզ համար գեղեցիկ երեկոյան զգեստներ։ Հիանալի ծաղիկներ։ Բայց այստեղ էլ այդ ամենը կա։ Մամ, դու որտեղ ես? Էնի Ռոզում։ Ես էլ Annie Rose, այժմ նաև նոր հասցեում։